Aşkı sana kayıt kaldı. İlik tane nişan var. Nayra kankını. Ah ben maktan. Bir tane süzme istemem. Şun çeni gülda. Գոնե իմանաս ինչ չէ գալ։ Ես քեզ ցույց տալու եմ։ Մասնակցելու։ Այ գնանք։ Մենք ընդհանրապես մասնակցելու ենք։ Բայց մեր միտինգով ընդհանուր ժամանակ ոչ մեկը չգա ուստի դպրոցները։ Այդ դպրոցները մեզ սովորում մեր երեխեքը։ Ոչ ոք չգա ընդհանուրների ժամանակ բոլորը հրապարակ են գալու։ Հրապարակ են գալու։ Մենք ու՞մ ընտրենք, ոչ մեկի չենք հավատում։ Դեպուտատ այսօր ընդհանուրը։ Դու գնա դու դատարան։ Ժողովուրդը քեզ պիտի չտա դատարան։